Մարտի 23-ին Սևանի բիզնես կենտրոնում տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից 2026 թվականին իրականացվող գյուղատնտեսական ոլորտի պետական օժանդակության ծրագրերի ներկայացման իրազեկման հանդիպում։ Սևան համայնքի ֆերմերներին, Սևան համայնքի բնակավայրերի վարչական ղեկավարներին եւ շահագրգիռ անձանց կառավարության կողմից իրականացվող այս տարվա գյուղատնտեսության ոլորտի պետական աջակցության ծրագրերը ներկայացրին Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարության եւ Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի մարզպետի աշխատակազմի գյուղատնտեսության եւ շրջակա միջավայրի պաշտպանության վարչության մասնագետները։ Տեղացի ֆերմերներին հատկապես հետաքրքրում էր խելացի անասնաշենքերի կառուցման կամ վերակառուցման եւ դրանց տեխնոլոգիական ապահովման աջակցության 2025-2028 թվականների ծրագիրը։ Այս եւ այլ գյուղատնտեսության ոլորտի պետական ծրագրերի մասին եղավ նաեւ հարց ու պատասխան։ Պետական աջակցության ծրագրերին կարելի է նաեւ ծանոթանալ համայնքապետարանի գյուղատնտեսության եւ բնապահպանության բաժնից, Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարության գյուղատնտեսության ոլորտի պետական օժանդակության ծրագրերի բաժնից։ Սուրեն Բարսեղյան, Գնալ Հովհաննիսյան, Սևան STV1 հեռուստաընկերություն, Գեղամահոր։